500 գրամ է, 200 դրամով ենք վաճառում։ Մատնաքաշը։ Մի 220 հատ օրը թխենք, 220, 250 հատի չափով։ Հետո դա խանութներն ենք տանում, մի քանի հատ ստեղ կթողնեմ, որ առավոտ մարդիկ կան առնեն, մինչև այն մյուս պարտիան եղնի։ Նայած որ, որ գեղնի вообще չի սպառվի, քիչ, շատ քիչ, որ գեղնի չենք հասցնում մի։ Խանութները մենակ կարող է մի հատ, երկու հատ, հինգ հատ, պատահի 10 հատով մինչև մենակը։ Երկրորդ օրը բերենք, կես կյանով կծախեմ, մարդիկ տանեն, չգիտեմ, կարող նորմալ հաց է, բայց տանեն կարող շեներուն համար կտանեն, թե ինչի համար կտանեն։ Դե ես, ասենք մենակ թախիել եմ, խմորին գործը ես չեմ անում։ Դե փեջին եմ նայում։ Կյանը ես խմորին գործերը գներ, ես հա թախելու գործը։ Հա որ վառվում է, մի հատ անգիր ունեմ, կոյր ունի անունը, այդ վառած հացերը իրան կտամ քսիմ։ Սկզբի օրից հա մեր հացին հավանել են։ Չէի պատկերացնի, բայց այդենց եղավ։ Բախտս բերեց, թե իմ ձեռներից էր, թե ինչ էր, չգիտեմ։ Նավդի առաջի օրվանից մեր հացին հավանան։ Հնուց այդենց խոսքም գա, գսե ձեռների համն էլ կապ ունի, ձեռներն հա, էլի։ Չգիտեմ, թե ձեռներից է, թե սիրովն է, թե բաղադրատոմսն է, էդ էլ չգիտեմ։ Նավդի հավանում են։ Առանց մաղելու մի գրամ ալուշ չենք լցնի։ Պարտադիր մաղում ենք։ Միքսերը այդքան մեծը չէ, աշխատող չունենք, երկու հոգով ենք, էդ է։ Մենք մեզի համար հաշտ, խաղաղ, քրոջ նման կաշխատենք։ Տանելու ենք, կշռելու ենք։ Երևի այսօր էսքան է, խաղաղի երկը։ Այսօր կուզեմ քիչ անեմ, էլի։ Պահանջ չունեմ։ Չմնա էլի հացը։ Հենց այնա, որ մենք մի բան էլ արժեք գցել ենք։ Ժողովուրդը ձեռները չկա, մեծ մասամբ պարտքով են հաց տանում։ Հա, մեծ մասամբ պարտքով են տանում։ Մարդ կա, երևի նոր տարուն հաց է տարել, հələ փողը չէ տվել, չի կարա մարդը։ Տները հիվանդ երեխեք ունին, մարդ կա, աշխատանք չունի, աշխատանքը շատ չնչին է, հիվանդ են, հազիվ հիվանդանոցները կա, կիմանանք տրութունները, ոչ զենք անենք, ոչ փող կուզենք, ոչ բան։ Երբ եղնի կտա, չեղավ չի տա, ինչ անենք, ալուր այս վերջերս էլի է թանկ է, բայց մենք հացը էժանցրել ենք, ստիպված։ Ավելի լավ է, ասենք էժանցնենք, մարդիկ քիչ կարանան իրանց հաց առնեն։ Այդ որակի հացը, այդ քաշի հացը 200-ը ոչ մի տեղ չկա։ Բայց տերութան մեռնելով, որ մեր գյուղացիք են, հնարավորություն չունին, հացը պարտքով կտանեն, խեղճերս չի բան անի։ Ասենք մարդը կարանա իրան հաց առնե կոնը։ Առաջ եթե երկու հատ կառներ, հիմա երեք հատ կառնի, այդենց է։ Տեսականիներ շատ ունեինք, շատ սիրուն լավ հացեր կեփեինք։ Բայց մեծ մասամբ ժողովուրդն որ ձեռները չկա, տեսականիների հետև չի ընկնի, բայց թե մատնաքաշը իրանց ձեռք ու տար էլի որոշ չափով, չգիտեմ, մատնաքաշի վերա սակայնան, տեսականիները, ասենք, պահանջ կա, մեկ-մեկ քուկան կուզեն, մեկ-մեկ հավեսի համար կենենք, մեկ-մեկ չենք ենե, պատվերով կենենք, մեծ մասամբ պատվերով տեսականիները։ Ես եմ։ Մատնաքաշը երևի իրենց ձեռք ու տանուր համար հնարավորություն չունին հաց առնելու, մատնաքաշի վրա ենք, այն է, ախր ձեռք կու տա։ Մեր աշխատանքը հարկի է գնում։ Պարտադիր մեր հարկերը ժամը ժամին, օրը օրին, պարտադիր մենք հարկերը կմուծենք, ոչ, ասենք, կուշացնենք, ոչ բան, մեր պարտականությունները լրիվ նորմալ անում ենք։ Տենում ենք վերջում ձեռներս բան չի մնում, ինչ ենք մտածում ենք, ինչ ա մեր աշխատանքի, տենանք է, որ տունը ինքան մի յոլա կտանի մանր մունր։ Դրա համար էլ եկամուտը մեզի քիչ է մնում, էլի։ Շատ քիչ, չնչին բան է մնում։ Յոլա ենք տանում։ Ամիսը կգա, հարկերուն օրը կգա, հարկերը կտանք, ոչ մի բան ձեռներս չի մնա։ Կմտածենք՝ ինչ ենք արել, կասենք՝ լավ, մանր մունր է, տես տունը յոլա է տարել։ Էդ է։ Երկիրը վիճակը շատ կապ ունի, եթե երկիրը պատերազմը չելնա, հանգիստ ելնա, հանքարողներ քիչ եղնին, բան եղնի, ամեն ինչ երևի կարգավորվի կամաց-կամաց։ Հիմա խառն է, շատ խառն է աշխարհի դրությունը։ Լավ չէ, աշխարհի մի մասն է մենք ենք։ Մերն ալ լավ չէ։ Մերը, մենք փոքր պետություն ենք։ Լավ ոնց կեղնի, եղնի այդ մեծ հսկաներում մեջ ենք հենգե։ Նայենք, Աստված դա լավ եղնի, պետք է որ լավ եղնի, լավատես ենք։